Ay, Cuna եկել սիրելի հետևորդներ ջան, վարակույրը հետ քաշեմ, ջան ուրախություն, երեկվանից շատ է եկել, բահո, բարակ գալիս է էլի, շաղի պես գալիս է, դե լավ է, Ձյունա առատությունը, Ձյունա բարիքը, բարի լույս սիրելի հետևորդներ ջան, նոր եմ արթնացել, ժամի 8-ն է, օրը երկուշաբթի, բոլորիս աշխատանքային թեթև օր եմ մաղթում, իմ ազատ օրն է, ես տանն եմ, այստեղ իմ ծաղիկներն են սիրելի հետևորդներ ջան, կալանխով են կոկոմներով, այստեղ իմ պանդան է, այնտեղ էլ իմ ինտերնետ սարքն է, ոնց սիրում ենք ասել Wi-Fi-ն։ Եկեք գնանք կոֆեյը փելու, բայց թե մարդ չի ուզում, չէ, աչք կտրի է սիրան ջերմակ տեսարանից։ Հանգիստ ու խաղաղ օր է բացվել։ Լույսը միացնեմ, սիրելի հետևորդներ ջան, և կոֆեն եփենք, ես իմը, դուք էլ ձերը, հագել կապել, լվացվել եմ, բայց այն կողինս չեմ հավաքել, ջուրը չլսնենք առաջ, այստեղ ջուրը քիչ է, կհերքի, Նենց լավ ավորություն եկավ, համ շատ եմ սիրում, համ էլ պետք է էլի մեր բնությանը, մեզ, մեր այգիներին, այսօր լրիվ ուրիշ բաների ծրագրեր, որ անեմ, բայց թե, չգիտեմ, Տենակ օրս ոնց կընթանա սիրելի հետևորդներ ջան, կփորձեմ հետարքիր դարձնել բոլորիս օրը, այսպես, ես իմ սիրուն դանակները պերլամուտրի, մանթարինի և կեղերները ուզում եմ չորացնել, որը որ կեղել եմ, կեղերները սենց սիրուն բացած, ստեղ շարել եմ, հետո նաև ասեմ սիրելի հետևորդներ ջան, շատ եմ սիրում, որ հատկապես առավոտ շուտ անոթի մանդարին ուտել, բացում եմ, աշխատում եմ սիրում բացել, հենց իր կեղևը իր համար ապսե ադարնում, միշտ էլ ասել եմ իմ վլոգների մեջ, որ ամեն ինչում մեր կյանքը, մեր ապրած օրերը մեր համար մենք հետարքիր դարձնենք, հավես դարձնենք, սենց, իսկ պահնել եմ շատ սիրում, որ սենց անջատվում է, սա հիմա դարով իր համար ապսե, ինչև որ իմ կոֆեն կերպի, այստեղ, ու ճեղերի կբաժանեմ, ես իրա վրայի սպիտակ թելիքները չեմ մաքրում, չնայած շատ մարդ կա, որ սա մաքրում է, գլեցնեմ այստեղ, քանի որ ուզում եմ գնամ, սենյակումս կոֆե խմեմ, ձեր հետ միասին, այսենց պատրաստեմ, ինչը որ կոֆեն էլ կեփի, ինքան էլ խոշոր է այս ճաղերը, հավես ագարի մարդու, լծվեց, կեղերի ապսեն լծվեց, նկարելու, հեսա, մի հատ էլ հավեսի բերեմ, չնայած ինձ հազիվ եմ զզվում, որ չուտեմ հենց այս պահին, քանի որ մանդարինը, լիմոնը, ապելսինը, թուրինջը, որ մաքրում ենք, մեզանից անկախ
Դեք ինչ ա կատարվում։ Դա անբացատրելի երևույթ է, սիրելի հետևորդներ ջան։ Սկոն, բաժոքսել վերեմ այս կոն։ Ուրեմն, քշեք ունես չտաներ։ Ուզում էի տենամ, եթե փաթիվները ավելի խոշոր է, բանարը կմիացնեմ ու նկարահանում կատարեմ այդ պահին, բայց ամբողջ գիշեր, սիրելի հետևորդներ ջան, անկեղծ այդքան էլ լավ չեմ քնել, թենց կա չէ, որ մի հատ մեր քունը կտրվում է, էլ չենք կարող քնենք, ու դժվարությունով ենք քնում։ Դրանից հետո արդեն ուղեղս անջատվել է, քնել եմ ու ժամը 7-ին եմ արթնացել, այսինքն անընդհատ ամբողջ գիշեր այդ ձևով է, այս ձինը եկել, առավոտներ հաղորդել մեր բոլորի սիրելի Սուրենյանը, այդ առավոտյունը մեր մոտ, այսա կգնանք էլի ավելի մոտիկի ցույց կտամ։ Առաջվա տարիներին դե երեք էլ ասի էլի, ավելի առատ էր գալի, ես ինչ որ, բայց թե արդեն համացանցից ես էլ գիտեմ էլի, որ այդ կռներին հալավերդուստայնը ինչքան առատ ձին ա եկել ու գալիս ա։ Թեթակները սիրուն տանիքը սպիտակել ա, հեքիաթային տեսարան ա բացվել, սիրելի հետևորդներ ջան, բարակույրը եդ եմ քաշել, ես իմ կողնը պատուհանի, հետո անգամ եթե այն պահերին, որ ձեզ էլ միացած չեմ մնում, որ գալիս եմ ստի մի գործ անելու, մի բան էփելու, միշտ սենց մտիկ եմ անում, հետո ինձ լավ եմ զգում։ Ընդհանրապես մենք պետք է մեր օրը լցնենք ուրախությունով, մենք պետք է մեր տրամադրությունը բարձրացնենք։ Երբեմն մարդիկ կան, որ գնում են հոգեբանի մոտ, խորը ճնշված են լինում, խորը դեպրեսիայի մեջ են լինում ու չեն կարող իրանք իրանց վերականգնեն, բայց սիրելի հետևորդներ ջան, մենք լինենք մեր հոգեբանը, ամեն մարդ պետք է ինքն իր հոգեբանը լինի, քանի որ մենք ավելի լավ ենք ճանաչում մեզ, չէ, մենք լավ գիտենք, թե մենք ով ենք, կոֆես եթեց, ջան։ Ես է լավ, չեմ լցնում կտանիմ սենյակում կլցնեմ, մի բան էլ ասեմ նոր գնամ սիրելի հետևորդներ ջան, իմ ես սիրում բուգի վերաբերյալ, ուրեմն իմ մի սիրելի հետևորդս գրել էր, որ ես բուգին ձեզ շատ ես ասում, ես չեմ սիրում, որ շորերին անուններով եմ տալի, քանի որ ինձ թվում է դա մեր համար մի քիչ անսովոր է, էլի, հասարակ մարդիկ ենք, էլի, էլ թե շորերին ինչ անուններ կպցնենք, շորը էլի հագնում ենք, բայց ուզում եմ ասել, որ սա թեմուից էր տաթևս պատվիրել, միասին էինք ընտրել, գույնը ես եմ ընտրել, արդեն չափսերը ինքը տեսել էր, երեք էլ որ գնացի հարևանիս տուն, Վահանիկին Անիին շատ սիրեցի, շատ ուրախացան, այնտեղ էլի այս մասին խոսք գնաց, իրանք էլ են շատ հավանել, իրենց էլ եմ առաջարկել, որ հագնեն, պատվիրեն, քանի որ որակը շատ լավն է, երբ որ լվացի, մտածում էի, որ այս դուրս եկած ունի էլի, մոտեցնեմ, շինշիլայի նման, սենց դուրս եկած է, մտածում էի, այս որ լվանամ, ինքը կքոլքոթվի, կկպչի իրար, բայց ոչ մի բան չեղավ սիրելի հետևորդներ ջան, հիմա էլ ձեզ եմ խորհուրդ տալի, մտեք թեմու և պատվիրեք սրա տարբեր գույները կա, կոֆեի չեղովանը գնանք, սենց, մի հատ ես տանեմ, հետո նոր կգամ, տեսաղցիկս կտանեմ, սիմային էլ չեմ դերտում բերել, դրանք շտին ճամփայա պողում, այ, ոտոր բացանեմ, եկա, ես իմ կոֆեի ջազվե, եփած կոֆեի միջին, ես էլ իմ մանդարինը, ճաղերի բաժանած, կեղևի մեջ, չքան սիրունա, չէ իրոք,
մի հատ հայլո առաջ եմ դնում ստեղ, շատ տակ չի, կահույքը չի կարա վնասի։ Մարակույրը պետ եմ քաշում, գիշերայինը այնտեղ, հետ գնամ, ես ինչով թելը կախվել էտ կսարքեմ, ջան, այս պանդան նաչնիկա, սիրելի հետևորդներ ջան, հետո սենց հեշտությամբ դուրս է գալի, Տիգրանը սրանով շատ է խաղացել, այսենց միացնում ենք, ես մի քիչ շուտ միացրի, հետո գույներ է փոխում։ Ուզում էի Տիգրանի հետ դնեմ, բայց ասավ թող տատի ջան, անուշ տատի ջան, կգամ ու կխաղամ։ Այսինց գույներ է փոխում, լավն է չէ, պուպուշա։ Երևի նկատեց Տիգրանս, որ ես էլ եմ շատ սիրում, մեկ-մեկ սենց հավեսով խաղում եմ, դրա համար չվերցրեց իրա հետ։ Մանուշակով գույնը ինչ եղավ, հոպա, կապույտ, լավն է չէ։ Մի խոսքով, բանդային հանգիստ թողամ, կոֆես լցնեմ, հետո որ թենց միացրած թողում ենք, ինքը իրանով անջատվում աբերեմ ստեղ, դե գիտեք արդեն շատերը, որ սիրում եմ պատուհանի գոքին կոֆեն խմել, կոլորշ են գնում ահրես են, մի հատ պտտեմ հայավարի, որ մինչև են վերջին նստվածքն էլ, կային բաժակի մեջ, ես էլ սենց, հլա մի ատեն անգամ աստիճանատունը, որ սենց կալորշին երևաց, հա, ստեղա սենյակային ջերմաչափը, սենց, 20 աստիճան, լավ է, նորմալ է, ընդհանրապես 18 աստիճանը մարդու համար նորմալ է համարվում, բայց եթե 20 աստիճան է, սիրելի հետևորդներ ջան, ասեմ, որ այս ընթացքում պետք է մի հատ փետ եմ արել, այսինքն գազի կնոպկեն մի քիչ մի աստիճան բարձրացրել եմ։ Ամբողջ գիշեր միացրած է լինում, պոնդաս դեռ լույսով առում, այս ինչ երկար մնաց, անջատ եմ, որ չնստի։ Ոնց էր։ Всё։ Այս մասը չեն մի քիչ հաջող սարքել, որ այսենց մեջն է անգնում, փորիկի մեջ է անգնում։ Մենակ այդ պահը չհավանեցի։ Էփել եք ձեր կոֆեն, առավոտ շուտ, սիրելի հետևորդներ ջան, կամ իսկոն։ Այսենց կոֆեն վայելենք, դիմալից ծառնել հայելու մեջ, երևում է, անդրադարձնում է, ես իմ առաջի կոֆեն է, բարի լույսի կոֆեն է։ Ինքան շատ կոկոմի է, դուս եկել, գալանխո են բալբածաղիկն է կոկոմած, էլ չասեմ, որ են կողքի ծաղիկները ինչ հեքիաթային վիճակում են, աչքիս ծաղիկներով զբաղվենք այսօր, ինչ կասեք, շակելու են, համել նկատում եմ, որ կալանխոյի տերևները մաքրելու է, ուրեմն այս տարի դեռ չեմ զբաղվել իրենցով, կա չկա, այսօր հենց այդ օրն է, արագ շղում ածինը, տեսը բերեմ, որստի մի քիչ հենվեմ էլի, թին գտամ սենց, սենց, հավիսը։ Այս կողմից էլ, դա այն կողմնա լուսամուտ, գիտեք, երկու լուսամուտա իմ ննջասենյակում, սիրելի հետևորդներ ջան, սիրում եմ, որ սենյակը լուսավոր է լինում, այս տանը, այս կողմի լուսամուտը չկար, վերանորոգման ժամանակ, ես եմ վարպետին ասել, որ ստեղ էլ լուսամուտ բացի, թե խի լուսամուտ չկար, քանի որ առաջվա տարիներին մեր տան այս կողքին գարաժ էր սարքած, հենց այդ կողքին, հետո
արդեն այդ քանդել եմ տվել ու սենց մեր ճամփեն դետն եմ սարքել, առաջ մեր խոդը այն կողքից էր, այն միջանցքի այն մի կողմից, որ երեք այն պատուհանը բացարի, այդ կողմից էր մեր խոդը, գլավնի, հետո հիմա այս կողքից է, քանի որ արևածագը այդ կողմից է, շատ եմ սիրում, որ տան դուռը, օջախի դուռը բացվի դեպի արևածագ։ Ձյունը գալիս է դանդաղ, ձյունը գալիս է հանգիստ, արծաթ փաթիլներով, դեռ փաթիլներ չի, սիրելի հետևորդներ ջան, բայց ոնց ռևը մասա երկար տիգալ, բալի խոժորանա օրվա մի վաղտը փաթիլին որ են մեծ պրթելով գալիս է, այդ պահն եմ շատ սիրում, սենց դե տեսաղցիկը չի փոխանցում, ես դա նկատել եմ, չի փոխանցում, չգիտեմ, երևի մեծ էկրաններով, որ կփոխանցի, համենայն դեպս, ովքեր ինձ հեռախոսով են մտիկանում, բայց ովքեր որ տելևիզորով են մտիկանում, երևի մեծ էկրաններում ինչ-որ կերևա։ Ես առիթից օգտվելով, սիրելի հետևորդներ ջան, ուզում եմ ողջունել այն իմ հետևորդներին, ովքեր ինձ հեռուստացույցով են հետևում և առանձնահատուկ ուզում եմ շնորհակալություն հայտնել այդ իմ հետևորդներին, ովքեր ինձ հեռուստացույցով են դիտում, գիտեմ, որ սիրով եք դիտում, խաբարը հասնում է ինձ, բայց չեք կարողանում գրառում թողնել, դրա համար ես գիտեմ, թե ինձ սիրով եք նայում ու իմ շնորհակալությունը ձեզ եմ փոխանցում, սիրելի հետևորդներ ջան, այնպես Այս մեկի գույնը չգիտեմ ինչ գույն է, մի քիչ կոկումները սպիտակ է, եսա որ կոֆեն խմեմ ձեր հետ, արդեն ծաղիկները ավելի մոտիկ ցույց կտամ, հետո իրար հետ կխնամենք։ Այնքան բարար է գալի, այս բարակ գալը, լավ է, պատկերացրա հպակ է, Հենց դրանից էլ արդեն պարզ է, որ այս ձինը երկար կգա, երևի սոր սաղորը կգա, երեք գրիշիցը հալեր, սոր մի կաթիլ անգամ կաթում չի գրիշիցը։ Ավելին էլ չեմ դեռ բան տվել։ Սիման էլ դուռը բացարի, այս սրանքում, որ կողնուց ներկայացտի, չրևած։ Մին եկել էր պատուհանի գոգին նստել, մինչև իկացաբան, տեղը փոխեց գնաց, շներիս եմ կեր տվել, հավերիս կեր չեմ տվել, լապենանք ոնց եմ անում, այդքան ձինը մաքրեմ, չգիտեմ, այդ կոֆեն խմեմ հանգիստ էլի, թենց է էլի, որ շատ գործ ենք ունենում, հանգիստ չենք ունենում, անընդհատ այդ գործի մասին ենք մտածում, ուզում ա կոֆե խմելիս լինք, ուզում ա ջուր խմելիս լինք, ուզում ա հաց ուտելիս լինք, անընդհատ այդ ուղղությունով ա մեր ուղեղը մտածում, որ շատ գործ ենք ունենում, էլով ա ինպես, որ տենց ուղեղը անդադար մտածում ա։ Դե տենց ա պետք, հո չենք թողալու, որ մեր ուղեղը ժանգոտվի։ Ուղեղը պետք է աշխատացնել, խոխից ինչ լավ, բայց թե լույս ուստվերը չի թողում, եսա տեսաղցիկը կմոտեցնեմ, ինքան էլ բոյ ա քաշել, լավ մեծացել ա, ամանը փոքր ա, ծաղկամաններ էի առել, որ փոխեմ, հետո որ տեսա կոկոմած ա, մտածեցի հանկարծ չփչացնեմ, էլի ափսոս ա, ծաղկելը կավարտի, հետո կփոխեմ, չնայած այնքան երկար ա պահում սա, կարելի ասել ամբողջումեր ծաղկած մնում է ինքը։ Ձմերվա ծաղիկ ա կալանխո են։
Ես իմ կոֆեն խմեցի, սիրելի հետևորդներ ջան, երկու ճեղել մանդարին փայել եմ սենց հավեսով։ Այնքան ուրախ եմ զգում ինձ, որ երկար իրար վրա ազատ օր եմ ունենում, իմ գրաֆիկը թենց է էլի, սիրելի հետևորդներ ջան, մի լավ հանգստանում եմ, վայելում եմ իմ ազատ օրը, ճիշտ ատան գործերը հատնում չի, մանավանդ որ մեծ տնտեսություն ունեմ, բայց թե որ գիտեմ այդ օրը տանն եմ, դրանից ավելի ինձ լավ եմ զգում։ Սիրելի հետևորդներ ջան, այս տոն օրերին, որ այդքան շատ տարատեսակ սնունդ ենք ուտում, նաև պետք է ուշադիր լինենք մեր կազմվածքին։ Ես այս վերջերս մի քիչ քաշ եմ հավաքել, այս բուգին էլ ինձ մի քիչ ավելի լիքոտա ցույց տալի, դե շորից էլա չէ, կախված, թե մարդու կազմվածքը ոնց կերևա։ Ինձ հավոր, դե գիտեք, որ ինչ վիճակում եմ եղել, ջերմության մեջ, հիվանդ, մի խոսքով, այդքան էլ չեմ սնվել, որ ասեմ նոր տարուն քաշ եմ հավաքել, ընդհակառակ նոր տարուն քաշ եմ կորցրել, իսկ ովքեր որ քաշ են հավաքել նոր տարուն, կարակ անցնեք մանդարինի դիետային։ Ես սիրում եմ միշտ, անկախ նրանից քաշել եմ հավաքած թե չէ, երբ որ մանդարինը արդեն դուրս է գալիս, հենց այն իր համով վախտը էլի, դե համարն էլ կա, բայց թե ինչի լում։ Անընդհատ իմ առավոտվա կոֆեի հետ հատկապես մանդարին եմ վայելում, որը նպաստում է մեր քաշի նվազմանը։ Դե այսքանը վայել եմ, հետո իմ գործով կմիանամ էլի, սիրելի հետևորդներ ջան, որ ուտելու պահին էլ չամաչեմ էլի, դե։ Ես իմ կոֆեն վայելեցի, վրձան, անցնենք ծաղիկների մշակմանը և ցուցադրմանը, մոտեցնում եմ, հիանանք, սիրելի հետևորդներ ջան, սա այն կալանխոեն է, որը անցյալ ձմեռ շատ փոքր էր ու միասին այս ծաղկամանի մեջ ցանեցինք, առանց արմատի դրել եմ անմիջապես հողի մեջ ու այսքան մի տարվա մեջ մեծացել է, իհարկե կապ ունի նաև մարդու դրական էներգիան, ուշադրությունը, ծաղիկները շատ են սիրում, նաև ծաղիկները մեր լեզուն հասկանում են, սիրելի հետևորդներ ջան, դա գիտականորեն ապացուցված է։ Այնպես որ ձեր ծաղիկների հետ, եթե ունեք, միշտ զրուցեք, ծաղիկները մեզ ավելի լավ են հասկանում։ Հիմա այս կողմ, քանի որ մյուսն էլ եմ ուզում մոտեցնել, նաև ուզում եմ լուսամուտը բացել, այս մի ծաղկամանը շատ հին է, սրա մեջ էի աճեցրել ու ամեն անգամ ուզում էի փոխեմ ու չէր ստացվում, մի հատ տեսեք, թե ես ինչ բոյ բուսատ ունի, այսպես թեքեմ, մոտեցնեմ, տեսեք ինչ սիրուն գույն է, հրաշքա ուղղակի, արդեն ձայնս էլ է դողում, այս լավ զգացողությունից, ինչքան առատ է, ինձ կալանխոյի մասին հարցեր եք տվել, հիմա կպատասխանեմ նաև, ուրեմն, այստեղ ինչ ունեմ, այստեղ սպիտակ զանգակն է, որը գարգուտի տակ էր ընկել, հետո մասերի բաժանեցի, նաև այստեղ ուրիշ ծաղիկ կա, սիրելի հետևորդներ ջան, այսքան մեծացել է, այս մի հատ ներքև, այստեղ իմ Wi-Fi ապարատն է, այս զգուշությունով այս կողմ, քանի որ այս պահին
իմ մյուս վլոգը զագրուսկայա գնում, չխախտեմ, ուրեմն, այստեղ դեկտեմբերի 20, հազիվ եմ աշխարհ գցել, սիրելի հետևորդներ ջան, նկատում եմ, որ սկսել է աճել, այստեղ ուրախոտեր են աճել, սա կհանեմ, սրան գարնանալ կտեղափոխեմ, այսպես էլ կթողնեմ, այս կողմ, այստեղ իմ տեղին բեգոնյաներ, որը արդեն կորել է, ինքը կորչում է, այս այն կողքինն էլ ցույց կտամ, այս մեկը չի կորել, սա կարմիրն է, որքան հիշում եմ, այստեղ անձեռոցիկ էի դրել, քանի որ նկատեցի խոնավությունը շատ է, ու անձեռոցիկը որ դնում ենք, այդ խոնավությունը ինքը քաշում է, այս էլ ներքև, այս մեկը, այս էլ բարբար ծաղիկն է, այն խոշոր, մուկ կարմիր ու մեկ էլ կողքին իր ընկերուհին, այս մեկը ավելի լավ աճել, այս տերևը, չգիտեմ, շուտ կոտրված է, սկսեմ խնամել սրան ու արագ մի կողմ դնեմ, այստեղ չոր տերև ունի պոկեմ, ահա, որ մեր գեղեցկուհին ավելի գեղեցկանա, ահա, ջրելու է, պիտի ջրեմ, սա մի կողմ, զգուշորեն, դեպտեմ, որ եմ յուս կողմի վրա էլ սկսի աճել ու շատ չթեքվի, քանի ծաղիկները այս կողքին է, մի հատ ուզում եմ ացել պատուհանը, մաքուր օդ կգատում, ես շատ եմ սիրում, որ առավոտ շուտ լուսամուտը կամ դուռը բացում ենք ու թարմը թթվածինը տուն է մտնում, ճիշտ է տունը տաքացնում ենք, գումար ենք ծախսում, սիրելի հետևորդներ ջան, բայց շատ կարևոր է սենյակների օդափոխությունը, ջան, այս ինչ լավն է, մի հատ տեսախցիկը վերցնեմ, այս դուրսը ցույց տամ, հետո գործս կշարունակեմ։ Ահա, սիրելի հետևորդներ ջան, այս իմ քոթուկներն է, այն մի քոթուկը, չգիտեմ, վերցրել են երևի խորովածի կրակը վառելու ժամանակ, տարել են այնտեղ նստել են տղաները, ամփուշմոշի թուփը, դեղցենին, չինական վարդս, կռացել է շատ ձյունից, ամեն դեպքում առատ է եկել, այստեղ սիմայի ոտնահետքերը չի, սա արդեն շան ոտնահետքեր է, երեք ձեր հետ տեսակ թե ոնց ստեղ մաքրեցի ու հիմա այս վիճակն է, տեսեք շունը նենց եկել է, բավարոտարել նենց գնացել, այն մեր ներքևի վառոդն է, չգիտեմ, ջնջիլով կապած էր, ինչ-ինչ բացվել է, անընդհատ ուզացել եմ գնամ փակեմ ու մնացել է, առաջվա տարիներին, որ շատ ապրանք էինք պահում, անասուններ էինք պահում, այդ վառոտով մեր անասունների խոտը, այդ վառոտով էինք բերում դուռը հասցնում, ահա սիրելի հետևորդներ ջան, փորձեմ մեղվանոցս էլ ցույց տալ այս կողմից, քանի որ ամփուշմոշի թուփը փակում է, այս որ արանքը գտնենք, որ ցույց տանք, այդ հեքիաթային տեսարանը, մոտեցնեմ, չի թողնում թուփը, լավ դե սիրելի հետևորդներ ջան, հիացանք, մաքուր օդ շնչեցինք, շատ սիրուն է, ասեք տեսնեմ ձեր մոտ ձյուն է եկել, սիրում եք ձյունը արդյոք, ձեզ թեթևություն է պատճառում նման եղանակը, հիմա էլի փակեմ պատուհանը, օդը շնչեցինք, ուրեմն սիրելի հետևորդներ ջան, ինչ հարց էիք տվել ինձ, հատկապես Կանանխոյի վերաբերյալ, իմ սիրելի մենիկներ գրել, ով ինձ հետևում է Ուկրաինայից, ու էլի էիք գրել, կներեք անուններով չեմ հիշում, գրել էիք, որ չի ծաղկում ձեր Կանանխոեն,
կամ նմանատիպ հարցեր չի աճում, այ հիմա տեսնում եք, որ այս տերևները պոկում եմ, մի մասը մաշված է, մի մասը լավն է, բայց ես պիտի պոկեմ։ Կալանխոեն այն թուփն է, որ սիրում է անընդհատ իր այս ներքևի մասի տերևները պոկել, սիրելի հետևորդներ ջան, պարզ է երևում, սիրելիներս, ահա։ Օրինակ, այս մեկը չի փչացել, բայց ես պոկում եմ։ Իդեպ կալանխոեն աճում է նաև այսպիսի տերևներով, ահա, մոտեցնեմ, լույսուստերը շատ է խանգարում, ահա, այս կողմը, հենց սենց դնում եք հողի մեջ, ինքը սկսում է աճել։ Այստեղ նաև լիլիա ունեմ, չգիտեմ ինչ գույն է, նվիրել են, իրենք էլ չգիտեին ինչ գույն է, այս գառնանը կհանեմ այստեղից, հիմա պտտում եմ, այս կողմն էլ կա դեղին տերև, ինքը խռով կամ ծաղիկ չէ, որ սենց պոկում եմ, ինքը ծաղկած վիճակում է, ինքը ինձանից չի նեղանում, կամ էլ, դե որ իմ լեզուն հասկանում է, սենց իմ դրական աուրան, որ փոխանցվում է, իհարկե ծաղիկներն էլ ունեն դրական աուրա, մենք էլ իրենցից ենք էներգիա ստանում, ու իրար լեզուն լավ ենք հասկանում, ուշ ես, չնեղանաս քեզ, զարդարում ենք, մաքրում ենք, այ այս կողմը հիմա նորից փչացած չէ, բայց ես տերևները պոկում եմ, իհարկե զգուշորեն, որ ինքը շնչելու տեղ ունենա, սիրելի հետևորդներ ջան, բոլորիս էլ թթվածինը, ազատ տարածքը շատ պետք է, այ սիրտիկ ջան, այ, շատ չեմ ուզում քաշքշել, այս էնց, ինչքան սենց տերևները պոկենք, այնքան ազատ տարածք կունենա, ու բույսը իրեն լավ կզգա, կսկսի ծաղկել, մեծանալ, այսինքն, տեսակ ինչքան պոկեցի, հատկապես, որը որ ներսի վրա է, այս միջուկային սա մեկ թուփ է, մեկ ցողունի վրա է, սիրելի հետևորդներ ջան, բացառության, որ այստեղից մի հատ ինքը արմատից աճել է, այսա, հա, ու դրան էլ եմ ազատություն տալու, վլոգս երկարում է, սիրելի հետևորդներ ջան, ինձ միշտ գրում եք, որ երկար վլոգներ անեմ, բայց երբեմն այնպես դասավորվում չեմ կարողանում, այլ հիմա ոնց որ թե ստացվում է, քանի որ գործ եմ անում ու պետք է որ մանրամասը ձեզ ասեմ։ Գիտեմ շատերի դե հետաքրքիր, շատերի դե կսպասել այսօրվան։ Ահա, տեսաք ոնց պոկեցի։ Ահա։ Արագ, րոպեները թռչում են։ Այսինքն երբեմն էլ եղունգով մի հատ ներքևից էլի դուրս է գալի փոքր, են էլ են պոկում, քանի որ պետք չէ մոլախոտեր են աճել, տաք պայմաններից, պտտում եմ, ու տեսեք թե այս կողմը մնաց այստեղ կա մի քիչ տեղնված տերևներ, որը բնական երևույթ է, սիրելի հետևորդներ ջան, ինչպես որ մենք գնում ենք Վարշավիրանոց և մեր մազերին թարմություն ենք տալի, ամեն մի բույս թարմություն է սիրում, նաև ազատ տարածք, այսպես, այս էլ ամեջի վրա գնում և շնչելու տեղ չկա ու բացում եմ։ Ասեցի չէ, որ խռով կամ ծաղիկ չէ։ Այս ուզում եմ, որ ոչ մի բան ված չթողնել ու իմ իմացածը ձեզ փոխանցեմ։ Դուք էլ կարող եք ձեր իմացածը ինձ գրել, սիրելիներս։ Իրար հետ շփվելը շատ հաճելի է։
Всё։ Այս կողմն էլ։ Տեսակ ինչքան ազատվեց։ Ահա, կմոտեցնեմ նաև։ Կամ էլ դուք սեղմ եք էկրանին և էկրանը խոշորանում է։ Մեծ է ցույց տալի պատկերը։ Ամեն հեռախոս տարբեր ֆունկցիա ունի, սիրելի հետևորդներ ջան, չգիտեմ, թե դուք ինչ տիպի հեռախոսով եք ինձ դիտում։ Ինձ դիտում են նաև պլանշետով, կամպյուտերով, գիտեմ։ Այսպես։ Ահա։ Ընտիր, մի հատել ես միջուկում կա, հենց սա թուփ է դառնում, սիրելի հետևորդներ ջան։ Նաև պիտի ջրեմ, քանի որ ջրելու կարիք ունի։ Հիմա տեսեք, թե ինչքան ազատ տարածք բացվեց։ Հիմա տեղ մոտեցնեմ հիանանք։ Այս կողմ կանեմ, որ լույս ու ստվերը չխանգարի շատ։ Всё։ Հատվում էլի այս կողմերը, իրա տեղը ստեղը։ Մեր մոտ համացանցի այս կապը, սիրելի հետևորդներ ջան, շատ թույլ է, շատ եմ չարչարվում։ Այս հետո կհավաքեմ և նույնը սրա հետ եմ կատարելու, սիրելի հետևորդներ ջան, բայց հետո, հա, արդեն ձեզ պարզա, քանի որ ուզում եմ համ լիմոնից ծառը ցույց տալ, համ էլ ուզում եմ մյուս պատուհանում գտնվող ծաղիկները ցույց տալ։ Սիմաս է եկել, սիրելի հետևորդներ ջան, ու ինձ ձայն է տալիս։ Գնամ դուռը բացեմ, գա Սիման։ Քանի որ ծաղիկները այստեղ են, չեմ կարա պատուհանը բացեմ, գնամ դուռը բացեմ։ Այ Սիմուլիա, Սիմուլիա, այ Սիմուլիա, քանի որ երբեմն այստեղ էլ եմ բացում գալիս է, սովոր է էլի։ Այ Սիմիչկա։ Սիմ, պս, Սիմա։ Պատուհանը ձայնը դժվար է փոխանցում, գնամ դուռը բացեմ։ Էկա գանձյուկ, էկա։ Իմ շատ սիրելի հետևորդներ ջան, այս իմ լիմոնի ծառն է, որը գտնվում է իմ ննջասենյակում։ Ծաղկել է, քանի որ տեղը համ լուսավոր է, համ էլ տաք է։ Իդեպ ասեմ, որ լիմոնի ծառը սենյակում լինելով անընդհատ թթվածին է արտադրում, վերցնում է բացասական էներգիան և դրական էներգիա է մեզ փոխանցում։ Իհարկե, եթե մենք էլ ճիշտ ենք խնամք կատարում, այս մասին երկար կխոսեմ, բայց հիմա դրա ժամանակը չէ, քանի որ ուզում եմ մյուս պատուհանի ծաղիկները խնամել և ցույց տալ, սիրելիներս, միայն ուզում եմ ցույց տալ ծաղիկները, նույնիսկ հասցրել արդեն, պտուղը նույնպես երևում է, ահա, այստեղ կոկոնները առատորեն, ուզում եմ ծաղկած տեսքը ցույց տալ, այնքան լավ է բուրում, ամբողջ սենյակում լիմոնի ծաղիկի հոտն է գալիս, տերևի տակ թաքնված, ահա, այս իր հաստ առիջներից երևում է, որ բերք է դառնալու այս ծաղիկը։ Այս վիճակն է, սիրելի հետևորդներ ջան, մանր էլ կա այստեղ այնտեղ, գիտեք, որ գարնանը և ամբողջ ամռանը մի քանի անգամ կարկուտների տակ անկել, շատ էր վնասվել, բայց իմ ջանքերի շնորհիվ էլի սենց փարթամ աճելա, ահա, ինչքան սիրուն է, չէ, ահա, ինչքան ցույց տամ, ցույց կտամ, կարող եք սպասել մի օր ավելի մանրամասը լիմոնի մասին նորից կզրուցեմ։
Հիմա անցնենք այստեղ, մի հատ այս ձևով ցույց տամ, բարակ իր հետ քաշեմ, այստեղ բեգոնյաներն են, որ այս վիճակում են, ահա տեսեք ոնց է մաշվել, և բոլորը խնամքի կարիք ունեն, իսկ այստեղ ցիկլամենն է ծաղկել թագուհու նման, ահա, և հիմա արդեն սկսեմ մշակել, այստեղ նկատեցի, որ ավելի ծաղիկը բաց է երևում, մոտեցնեմ, և հիանանք, բույրը ձեզ եմ հասցնում, ուրեմն սիրելի հետևորդներ ջան, արդեն ես զգում եմ, որ իմ վլոգը իսկապես շատ է երկարում և շատ արագի մեջ եմ ուզում կազմակերպել, կադրից դուրս կխնամեմ, ուղղակի մոտեցնեմ, ահա տեսեք, որ այսպիսի նաև մաշվել է, սրանք զգուշորեն պիտի պոկեմ հեռացնեմ, ինձ թվում է գարնանը կծաղկի, այս իմ գեղեցկուհին, այստեղ բոլոր պիտի ջրեմ, բացի սա, որ այլևս այստեղ չեմ պահելու, մոտեցնեմ նորից, երեսի այդ տերևները չոր մաքրելու եմ, թեթևակի ջրեմ և տանեմ մյուս սառը սենյակ և սպասեմ, որ գարնանը նորից ինքը գեղեցկանա, այս մեկը մայր թուփն է, նաև որ ձեզ խոստացել էի, որ կնվիրեմ, եթե կհիշեք, ձեր հետ միասին եմ այստեղ ցանել, հիմա հույս ունեմ, որ դրանք կպած կլինեն և գարնանը դուրս կգա։ Այստեղ իմ լիլիան է, որ այսքան շատացել է, նույնպես վնասվել էր կարկուտից և էլի փարթամ է։ Հույս ունեմ շուտով կոկոմներ կհայտնվեն։ Նորից պիտի այդ դեղնված տերևները պոկեմ։ Այս մեկը չէի նկատել ես, մեխակն է, կոկոմել է նույնպես, սիրելի հետևորդներ ջան, ինքը նաև դրսում է աճում, ահա և հիմա կոկոմել է, այսպես, ուսամուտի գոգնել պիտի մաքրեմ, փոշի է նստել ամեն դեպքում, ցիկլամենը, դեղնված տերևներ կան, սիրելի հետևորդներ ջան, այնպես պահեմ, որ սիրուն երևա, իմ թագուհին, քանդակագործություն եմ համարում ես, բնության կողմից քանդակ է, Աստծո հրաշք է։ Այստեղ, սիրելի հետևորդներ ջան, կանացի երջանկությունն է, սիրելի հետևորդներ ջան, որ ինձ հետ բերել է Ռուսաստանից, Սաթենս է նվիրել ինձ, շատ փոքր ճուտիկ էր ու հիմա այսքան փարթամացել է, նույնպես խնամքի կարիք ունի և այսպես։ Բարակ երկար մկրատով, սիրելի հետևորդներ ջան, հատկապես ցիկլամենը, մոտեցնեմ, այսպես զգուշորեն, որպեսզի չվնասվի մյուս տերևները, հեռացնելու եմ դեղնած տերևները, տեսնեք, այս մեկը, այսպես, նոր տարվա օրերին մի քիչ անտեսել եմ, դրա համար էլ այսքան շատ է դեղնված տերևները, ուշադրության կենտրոնում բոլորն են սիրում, թե մարդկությունը և թե բնությունը։ Մոտեցրած ցույց տվեցի, սիրելի հետևորդներ ջան, քանի որ այս ծաղիկը շատ կամակոր է և հասկանանք, թե ինչքան զգույշ խնամք է պահանջվում։ Հիմա ես այսպես կտրում եմ, բայց չեմ ուզում ասել, վախենում եմ, որ կփչանա, ծաղիկը ինձ կլսի
Ուզում եմ, որ ծաղիկս ինձ լսի, որ ինքը ավելի լավ աճի։ Ներքևի մասում կոկոմներ կան առոտորեն։ Այսպես։ Սիրելի հետևորդներ ջան, մնացած ծաղիկները կադրից դուրս կխնամեմ, այստեղ կմաքրեմ իմ սենյակը և արդեն կգնամ կենդանիներովս կզբաղվեմ, ձյունը չեմ մաքրելու, գալիս է դեռևս և շատ ցուրտ է։ Սիրելի հետևորդներ ջան, այսինքն պահով էլ ավարտեմ վլոգս, լավ եղեք և ծաղիկներ շատ սիրեք։